Ստեղ 1 լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Քոչարյանը տարիքային ռիսկային խմբում է եւ վտանգ կա, որ նա կվարակվի կորոնավիրուսով։ Հետաքրքիր է, իսկ Քոչարյանը ինչու պետք է տարբերվի մնացած բանտարկյալներից, որոնք նույն տարիքային խմբում են։ Թերևս, եթե համեմատենք Քոչարյանի հոդվածը մնացած այդ տարիքային խմբի բանտարկյալների հոդվածների հետ, ապա նրանք բոլորը անմեղ կթվան։ Անհասկանալի կերպով ձգձգվում է Քոչարյանի դատավարությունը, եւ ամեն անգամ պատրվակները մեկը մյուսից անհեթեթ են։ Քոչարյանի որդին հայտարարում է, որ մարտի 1-ի գործով համար 1 տուժող ընտանիքը իրենք են, քանի որ իրենք Քոչարյաններն են, իսկ 10 զոհերը հեչ։ Ընթանում է դատական պրոցես։ Ինչն է պատճառը, որ դատը օրու մեջ երկարաձգելու փոխարեն պարզապես չէ կապացուցում Քոչարյանի անմեղությունը։ Այս ընթացքում Քոչարյանի մարտի 1-յան դատավարության լաբիրինթոսում հարյուրավոր մարդիկ հեղինակազրկվեցին, բացահայտվեցին դավաճաններ, ժողովրդի շրջանում վաստակավոր բառը որպես հայհոյանք է հնչում, ինչպես նաև գեներալ բառը, որն է լինելու հաջորդականությունը, էլ որքան պետք է բառեր արժե զրկվեն, որպեսզի հանրապետականա Սերժա Քոչարյանականները ընդունեն, որ իրենք պարտվել են և վերադարձի ոչ մի հնարավորություն չունեն։ Մեդիա Նյուզը գրում է. Իզուր տեղը ձեզ մի ճղեք, Քոչարյանն այսօր վիրուսից ամենաապահով վայրում է մեկուսացված, Տարոն Չախոյան։ Տարոն Չախոյանն իր Facebook-յան էջում նոր գրառում է կատարել, որտեղ ասվում է, թե Բա Քոչարյանը ռիսկային խմբում է։ Պաշտպանը կալանքը վերացնելու նոր միջնորդություն է ներկայացրել։ Այ մարդ, դե հազար ասինք, Քոչարյանը ճամպրուկ չի, որ բռնես ու կալանքից ազատես։ Իսկ եթե անկեղծ, ապա Հայաստանում կորոնավիրուսի համաճարակով պայմանավորված արտակարգ դրության պայմաններում երևի թե ամենաապահով վայրում հենց ինքն է երկրի գլխավոր մեղադրյալը, բոլորից մեկուսացված։ Իզուր տեղը ձեզ մի ճղեք, Քոչարյանն այսօր ամենաապահով վայրում է մեկուսացած։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հովանես Խուդոյանը նոր միջնորդություն է ներկայացրել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան, խնդրելով վերացնել Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանավորումը։ Նշվում է, որ նոր միջնորդության համար հիմք է եղել երկրում առկա կորոնավիրուսային հիվանդության համաճարակը և Քոչարյանի վարակման վտանգը, հաշվի առնելով, որ նա գտնվում է տարիքային ռիսկային խմբում։ Պաշտպանը նաև դիմել է Երևանի ընդհանուր իրավասության դատարանի նախագահին ներկայացված միջնորդությունն այլ դատավորի վերամակագրելու համար։ Քոչարյանը պարկն է ուզել տոկոսի հետ միասին։ Իսկ ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահին, ապա կալանքը որպես խափանման միջոց ընտրելու և ձգձգվող դատավարության հետ կապված, մեր հստակ դիրքորոշումն ու մտահոգությունները վաղուց ենք հայտնել։ Աշխարհը պատուհանած այս համավարակի պայմաններում այսօր առավել ևս անընդունելի ենք համարում առողջական խնդիրներ ունեցող և վտանգված տարիքային խմբում գտնվող Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի նկատմամբ ազատազրկման ծայրահեղ միջոցներ կիրառելը։ Արդարադատության իրականացումը չի կարող ընտրովի լինել և չպետք է հակասի իրավունքի գերակայության սկզբունքներին։ Երկիրայամի հետ զրույցում հայտարարում է ՀՅԴ բյուրոյի ներկայացուցիչ Հակոբ Տեր-Խաչատուրյանը։ Առաջին դաշնակցականն է, որ քիչ թե շատ ազնիվ է։ Այո, այդ կուսակցությունը Քոչարյանի համար իր մտահոգությունը արտահայտել է դեռ այն ժամանակ, երբ Քոչարյանը որևէ առողջական խնդիր չուներ, հպարտանում էր իր սպորտային կազմվածքով, աշխարհում չկար կորոնավիրուս և նա էլ չէր հասել խոցելի խմբի տարիքին, բայց դաշնակները ամեն ինչ գիտեին և այն գլխից պահանջում էին Քոչարյանի ազատ արձակումը։ Զավեշտալի է նաև տեսակետը արդարադատության ընտրովի լինելու մասին։ Այդ կուսակցության որոշ ներկայացուցիչներ առ այսօր վայելում են հենց արդարադատության ընտրովի լինելու պտուղները։ Օրինակ, կուսակցությունն իր ներսում ստեղծում է ահաբեկչական միավորներ, ծավալում գործունեություն, սակայն հայտնաբերում և վնասազերծվում է։ Խոսքը 30+1 և դրո միավորների մասին է։ Արդյունքում կան դաշնակցականներ, որ առ այսօր կրում են իրենց պատիժը, և կան այլ դաշնակցականներ, որ Քոչարյանի հեղաշրջումից անմիջապես հետո հայտնվեցին ազատության մեջ, արդարադատության ընտրովի լինելու լավագույն վերնագրով, իրավիճակի փոփոխվելու պատճառով։ Եվ հիմա այդ դաշնակները նման հայտարարություններով վերադարձնում են 22 տարի առաջ կուտակած պարտքը։ Ուրիշ բան, որ Քոչարյանն այնքան էլ գոհ չէ դաշնակների պայքարից և հարմար առիթի դեպքում ամեն ինչ հիշեցնելու է, իսկ պարտքի փակումը պահանջելու է տոկոսների հետ միասին. $50 և Միհրանյանը ձերն է։
Ռուսաստանցի քաղաքագետ Անդրանիկ Միհրանյանը հայելու հետ զրույցում հայտարարում է. Նիկոլ Փաշինյանը պետք է ազատ արձակի Ռոբերտ Քոչարյանին եւ ներողություն խնդրի։ Այս օրերին Ռուսաստանում ուշի ուշով հետևում են մարզական մեկնաբան Վասիլի Ուտկինի եւ հերոստալրագրող Վլադիմիր Սոլովյովի հերակաբանավեճին։ Դա բանավեճել չի, նա մի բան է ասում, մյուսը պատասխանում, իրար քարկոծում են, ծաղրում մի ուրիշ ձև։ Եվ եթե կարդաք բանավեճերին նվիրված նյութերի, տեսանյութերի, հոդվածների տակի մեկնաբանությունները, նաև օնլայն հարցման արդյունքները, ապա կհամոզվեք, որ Ռուսաստանում ոչ մեկից այդպես չեն զզվում եւ նողկում, ինչպես Սոլովյովից։ Այսքան ինչու ենք ասում, ռուսները դեռ Անդրանիկ Միհրանյանի տեղը չգիտեն, թե չէ կմոռանային Սոլովյովին։ Նույնիսկ իր մասին, որ գրում ենք, այնպիսի զգացողություն է կարծես, բաց ձեռքերով քեզ տիպել են, սատկած եւ թաց առնետ բռնել։ Անիմաստել է մեկնաբանել սույն ռուսաստանցու խոսքերը։ Եթե Սոլովյովը ժամում 100 000 դոլար է վերցնում իր ծառայությունների դիմաց, սա 50 դոլարով կանի ու կասի այն ամենը, ինչ իրեն պատվիրեն։ Ինչպես ասում են, ծառայությունների ֆուլ փաթեթը։ Հիմա մարդ է 50 դոլարի գործ է կպցրել, պիտի դրա դիմաց սպասարկի։ Վարչապետի երկրորդ փորձը։ Ապրիլի 24-ի առիթով հղված ուղերձում վարչապետ Նիկոլ Փաշինյանն ազդարարել է առաջիկայում ազգային զարգացման հայեցակարգի, ազգային գաղափարախոսության շուրջ պատկերացումների, ռազմավարության ներկայացման մասին։ Նա նշել է, որ առաջիկայում դա կներկայացնի համահայկական քննարկման։ Փաշինյանն այդ մասին խոսել է ապագայի շուրջ համազգային մտորումի համատեքստում, ինչի առիթ նրա կարծիքով պետք է լինի ցեղասպանության զոհերի հիշատակի օրը։ Ըստ Փաշինյանի, ապագայի շուրջ հարկավոր է խորհել պետականությունը կառուցելու եւ հայ ժողովրդի համար ապագայում որևէ արհավիրքի, ցեղասպանության վտանգը թույլ չտալու համար։ Ինչ է իրենից ներկայացնելու Նիկոլ Փաշինյանի համահայկական քննարկման դրվելիք առաջարկը։ Դա լինելու է 2019 թվականի օգոստոսի 5-ին Ստեփանակերտի վերածննդի հրապարակում նրա հնչեցրած համազգային կոնսենսուսի գաղափարի եւ դրա 6 կետերի շարունակությունը, մանրամասնումը, թե ներկայացվելու է սկզբունքորեն նոր ռազմավարություն, հաշվի առնելով նաեւ Ստեփանակերտյան ելույթը եւ դրան հաջորդած փաստացի անարձագանք մնացած իրականությունը։ Վարչապետը խոսել է համազգային համախմբման մասին, ինչը չափազանց կարևոր է հայկական պետականության մարտահրավերներին դիմագրավելու եւ զարգացման խնդիրները լուծելու համար։ Միաժամանակ, սակայն, պարզ չէ, համախմբման իրական բանաձևը բարի ցանկություններից եւ հռետորաբանություններից անդին։ Օրերս Նիկոլ Փաշինյանը հայտնի եթերային պատմությունից հետո Facebook-յան ուղիղ եթերում դիմելով հանրությանը ներկայացնում էր հեղափոխությունից հիասթափվածների դասակարգումը։ Ազգային համախմբման ռազմավարությունն ու հայեցակարգը ներառում է այդ խմբերի ներգրավում թե ոչ։ Բանն այն է, որ դրանք բավական շատ են եւ դժվար է պատկերացնել ազգային համախմբում, եթե հանում ենք խմբերը, ինչպիսի գնահատական էլ տրվի դրանց մոտիվներին եւ գործունեությանը։ Եթե այդ խմբերը ներգրավում են, ինչպիսի կանոնների շուրջ կամ ինչ պայմաններով։ Գործնականում Նիկոլ Փաշինյանը հայտարարում է ազգային համախմբման, համահայկական ներուժի համախմբման շուրջ կարևոր խոսակցության երկրորդ փորձի մասին։ Կհաջողվի երկրորդ փորձից ծավալել համահայկական ներուժի համախմբման առարկայական քննարկում, հաշվի առնելով այն բազմազանությունը, որ ունի համահայկական մեծ շրջանակը։ Այն անշուշտ ներուժի հարստությունն է, սակայն մյուս կողմից ակնհայտ է, որ առայժմ հայկական պետականությունը եւ հայ ժողովուրդը թերևս ավելի շատ զգացել է բազմազանությունը խանգարող հանգամանքների, քան օգնող եւ բազմապատկող ներուժի ազդեցությունը։ Պուտինի հրամանագիրը պատերազմի մասին մեկնաբանությունն ավելորդ է։ Հայտնի է դարձել, որ Ռուսաստանի Պետդումայի վերին պալատը ստեղծել է աշխատանքային խումբ, որն ուսումնասիրելու է կորոնավիրուսի պայմաններում արևմտյան պատժամիջոցների դեմ ՌԴ-ի կիրառած հակապատժամիջոցները չեղարկելու հնարավորությունը։ Ըստ ռուսաստանյան պատգամավորների, մասնավորապես Արտաքին կապերի կոմիտեի ղեկավար մեզ ոչ անհայտ Կոսաչովի այդ հակապատժամիջոցները իհարկե աշխատել են արդյունավետ, բայց ներկայիս վարակային արտակարգ դրության պայմաններում պետք է դիտարկել Ռուսաստանի բիզնեսի վրա առանց այդ էլ ծանր բեռը թեթևացնելու հարցը։ Ինչպես հայտնի է, Ռուսաստանը Ղրիմի բռնակցումից հետո իր հանդեպ կիրառված պատժամիջոցներին ի պատասխան սահմանեց արգելք Ռուսաստանի արևմտյան սննդամթերքի մատակարարման համար, այդպիսով համարելով, որ ինքն էլ է պատժում արևմուտքին։ Ռուսաստանում նույնիսկ տերմին հնարեցին «Իմպորտա զամեշենյա», որը անգամ հեգնանքի եւ ծաղրի առարկա դարձավ
հենց ռուսական շրջանակներում եւ այն էլ ռուսական այսպես ասած մեծապետական գործիքի վերածված եւ ակնհայտորեն Կրեմլի հովանու ներքո հայտնված ԿՎՆ-ում։ Իրականում Ռուսաստանն այսպես ասած հակապատժամիջոցներով պատժում է իր իսկ քաղաքացիներին, զրկելով նրանց արևմտյան սննդի ձեռք բերման հնարավորությունից, քանի որ պատժամիջոց սահմանող էլիտայի ներկայացուցիչները լավ էլ օգտվում էին արտոնյալ խողովակներով, եւ իհարկե հիանալի օգտվում էր Բելարուսը, որը պատժամիջոցի տակ հայտնված սնունդը իր տարածքով հասցնում էր ռուսական շուկաներ։ Այդպիսով Ռուսաստանի Պետդումայի վերին պալատը ըստ էության ընդամենը ուղղում է սխալը, օգտվելով կորոնավիրուսի առիթից։ Մոսկվայում թերևս սպասում էին այդ առիթին, սակայն այստեղ խնդիրն անշուշտ ավելի խորն է, եւ թերևս գործ ունենք ռուսական տնտեսակաղաքական իրադրության շնչահեղձության ցուցիչի հետ։ Այստեղ խոշոր հաշվով չկա անսպասելի կամ զարմանալի որևէ բան։ Խնդիրն այն է, որ գործնականում կարերը քանդվում են, եւ այսպիսի դրսևորումները վկայում են, որ իրավիճակը պահելը Ռուսաստանում դառնում է ավելի ու ավելի բարդ։ Իհարկե, պետք է խրախուսել բոլոր հնարավոր միջոցներով, որ Ռուսաստանն այդ իրավիճակից դուրս գա, սխալները թեկուզ անուղակի խոստովանելով եւ ուղղելով, որովհետեւ քիչ հավանական չէ պարզապես մի սխալը նոր, ավելի ծանր սխալով ուղղելու հավանականությունը։ Հատկապես, որ Ռուսաստանում կարող ենք տեսնել նաև այլ իրողություններ, ինչպես օրինակ Պուտինի հրամանագրով երկրորդ աշխարհամարտի ավարտի օրը փոխելը, սեպտեմբերի 2-ից այն սեպտեմբերի 3 տեղափոխելը։ Թե ինչու է Պուտինն անում դա մեկնաբանություն գոնե առայժմ չունի նույնիսկ նրա խոսնակ Պեսկովը։ Միայն թե արդեն իսկ բոլորը նկատել են, որ սեպտեմբերի 3-ը Ռուսաստանի պատմության ամենասարսափելի էջերից մեկի մի քանի հարյուր մարդու, այդ թվում երեխաների կյանք խլած Բեսլանի ահաբեկչության զոհերի հիշատակի օրն է։ Պուտինն այդ օրը փաստորեն դարձնում է հաղթական։ Մեկնաբանություններն, ինչպես ասում են, ավելորդ է։ Սեպտեմբերի 3-ը նրա հրամանագրի համատեքստում հատկանշական է նաև Հայաստանի համար։ Այդ օրը հայտարարվեց Հայաստանի ԵՏՄ-ի բռնակցման մասին, որը Հայաստանի դեմ ապրիլյան Եվրասիա-Թուրքական ագրեսիայի սկիզբն էր։